Հովանեսյան արդեն գրեթե երկու շաբաթ է անցել Տավուշյան զարգացումներից եւ ինչ հետադարձ հայացք ենք մենք նետում դրան առաջին խումբը կուզենայի վերաբերել Տավուշյան զարգացումներին այնուամենայնիվ տեղի ունեցածը իհարկե նշանակալի ուրեմն զարգացում էր եւ նաեւ այսպես ասենք հաղթական հայոց բանակի համար ով կարողացավ Տավուշում բավականին լուրջ դիրքային առավելությունների հասնել եւ պահպանել դրանք չնայած հակառակորդի բազմաթիվ փորձերին եւ ձեր որպես ռազմական գործիչի գնահատականը կուզենայի լսել դրա եւ դրա հետ կապված հայտի զորավարժությունների մասով ինչ էինք այդպես վտանգել Ադրբեջանի նախագահի համար եւ ինչու այսպիսի բավականին ցերեմոնիալ դեմոնստրատիվ վկանների ցուցադրություն ընդհանրապես ինչպես է նայում իրավիճակին այսպես կոչված Ալիևի խոստացած վրեժխնդրությանը դեռևս կարող ենք սպասել այդ թվում եւ Թուրքիայի բազմիցս եւ բազմաթիվ մակարդակներով հնչեցված ուրեմն զորակցություններով կգնանք Ադրբեջանի հետ մինչեւ վերջ ուրեմն նրա ցավը մեր ցավն է եւ այսպես շարունակ այսինքն մենք ինչ սպասենք ռազմական առումներով պաշտպան իհարկե սրանք բաց քննարկման այդպես լուրջ հարցեր չեն, բաց քննարկման համար ամենայն դեպս, բայց ինչ սպասել հակառակորդից եւ ինչ սպասել այդ տանդեմից։ Խնդրեմ, խոսքը ձերն է։
Երևի թե այսքանը մենք իհարկե ուշ-ուշով հետևում ենք ադրբեջանական զինված ուժի գործողություններին, այնպես էլ այսօր ընթացող ծրագրավորումների մինչև տևելու մինչև օգոստոսի 10-ը, զինված ուժերը իր մարտական բազմազան պլանի եւ գործողությունների համապատասխան սպասել արդյոք ադրբեջանի մոտ ջրբարձությունների եւ սադրանքներին, իհարկե մենք միշտ սպասել ենք, ադրբեջանը մեկ անգամ չէ որ ապացուցել է, որ պատրաստ է կատարել այսպես սադրանքներ, ինչ-որ արևի ծովկով ինչ-ինչ արևներից թե ներկական, թե չգիտեմ ջրանական կալիբրելու ինչ-որ նարդներ կփորձի կիրառել, այս ամեն ինչը մեզ համար շատ ծանոթ է եւ մենք միշտ էլ սպասում ենք, որ այսպիսի զարգացումներ կարող լինեն եւ ինչպես պաշտպանության նախարարությունն ասեց, մենք էլ ենք հրամանից սպասում, իսկ ասում ենք դա ոչ Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան, մի քանի ճշգրտող եւ քննարկումը բացող հարց Նախ իհարկե այսպես ասենք, հայտնի այդ մարտերից հետո եթե հստակեցնելու լինենք արդեն մեզ կարող ենք թույլ տալ ասել, թե ինչ ունենք տավուշում, որ այդպես զայրացրել ենք, քանի դիրքի մասին է խոսքը, ինչ հնարավորություններ ունեն այդ նոր դիրքերը, ինչ կարող ենք տալ հանրության համար։ Պաշտպանական գերատեսչությունը իրականում ձևով է մնում կոնկրետ հաջողությունների չափերը ձևեր ու անունները տալուց եւ այս կարծում եմ դա նպատակային է, պետք չի այսօր քննարկել կոնկրետ ինչ առաջխաղացում, ինչ չափի, ինչ ձևի, ինչ աստիճանի։ Մենք կարող ենք ասել միայն, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը հատկապես Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ներսում ազատ է գործելու ցանկացած ձևով, կատարելու ցանկացած զորաշարժ, կատարելու ցանկացած բարելավում եւ ամրացնելու իր դիրքերը, չգիտեմ, իր մարտունակության հնարավորությունները, երակետային պարամետրերը բարելավում։ Հետևաբար չենք ուզում շատ այսպես մանրամասն։ Լավ, շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, այդ դեպքում եկեք խնդրին նայենք այդ տեսանկյունից։ Ալիևը ինչ է կորցնում տավուշում, ինչից է անանք ստացած, որովհետև նրանք վերջին այդ իրադարձությունից անջապես հետո հիշում եք, անգամ պաշտպանության նախարարի խոսնակի մակարդակով փորձեցին հրավիրել միջազգային հանրության, անգամ եվրոպական կառույցների ուշադրություն նրան, որ գիտեք հայերը արդեն վերահսկում են Թովուզի շրջանով անցնող կարևորագույն ենթակառուցվածքները եւ պատրաստվում են խոցել դրանք։ Իհարկե հայկական կողմը քանից հայտարարեց, որ ըստ էության, ինչպես դուք շատ հրաշալի ձևակերպեցիք ձեր հայտարարություններից մեկում, ըստ էության Հայաստան տվյալ պարագայում ինքն է այլևս ռեգիոնալ ենթակառուցվածքների անվտանգության լրջագույն երաշխավորը։ Հիմա Ալիևը ձեր կարծիքով, որպես ռազմական գործիչ, դա անում էր ուղղակի Թուրքիային եւ այլ երկրների այս կոնֆլիկտում ներգրավելու համար, թե ուներ նման մտահոգություններ, այսինքն Բաքվում այդ հիստերիկ շարժումները առավելապես կապ ունեին այլ խաղացողների ընդդեմ Հայաստանի տրամադրելու եւ հանելու հետ, մանավանդ որ դուք ինքներդ որպես ռազմական գործիչ գիտեք, որ անցած տարիներին Հայաստան, Թուրքիա, Ադրբեջան, Վրաստան երակող ձևաչափով զորավարժությունները հիմնականում սցենար են ունեցել այդ ինֆրաստրուկտուրաները եւ մասնավորապես նավթագազանուղերը, այսպես ասած հնարավոր ահաբեկչական հարձակումներից կամ ուրեմն հարվածից պաշտպանելու համար։ Ինչի հետ է կապված Ադրբեջանի այս աղմուկը։ Տեսեք, միանշանակ ձեր ասածը իրավացեք միանշանակ, որովհետև բարեստումի իմաստով այսպես լոկալ մակարդակում գրելով ջախջախի շպարտություն եւ իդրոզելով ամբողջ այս փուչիկ տեսությունները իրենց անհարթելիության մասին, իհարկե ամբողջ դրվեց փորձելով մաքսիմում մարդկանց ներգրավել եւ հատկապես Թուրքիայի ներգրավվածությունը ապահովել աշխարհի հնարավորությունները, որ Հայաստանը ներկայացնում հետնահատանքներին եւ այլն։ Բայց երբ որ Հայաստանի Հանրապետության կոնցերվատիվ մակարդակով Հայաստանի վարչապետը շատ հստակ նշել է մասի, որ Հայաստանի Հանրապետությունը միշտ նզվել է հնարավորությունը, բայց երբեք նման պլաններ ու ցանկություններ չի ունեցել այդպիսի բան կատարելու եւ մենք չենք անի դա,
եւ մենք կարող ենք երաշխավոր հանդիսանալ, այս ամեն ինչ ուղղակի ինձ մոտ ավելի հիստերիկ վիճակ ստեղծեց, բացառիկ չստացվեց մեզ այսպես ներկայացնել սպառնալիք հեսկուտությամբ, իսկ իրենք շատ կուզենային, որովհետև դա կներ միակ այսպես հենակ կետը, այսպես հենման այսպես կետը, որ իրենք իրենց պարտությունից հետո կկարողանային իրավիճակը փորձել փոխել։ Բայց դա էլ չստացվեց, որովհետև Հայաստանը միշտ ունեցել է իրական հնարավորություն, բայց երբեք դա չի իրականացվել, կարծում եմ, եթե չի իրականացնի, ավելին ինչպես նշեց Հայաստանի քաղաքական ղեկավարությունը բոլոր մակարդակներում եւ շատ հստակ ու առարկայական, մենք օրներ լավագույն երաշխավոր ավելի լավ մեզից չի լինելու հաստատել ամեն ինչի համար երաշխիք։ Եվ գիտեք, շատ ծանր է, երբ որ դու տարիներ շարունակ միլիարդներ ծախսել ապրանքության վրա, ինչպես ասած, այդ հարցը եւ ներկայացնում ես անպարտելի բանակ եւ այլն, բայց մենք ասենք, չգիտեմ, փոքր այսպես լոկալ կարգում, որովհետեւ ասենք, որ մեկ շաբաթ դու ոչ մի կերպ հաջողության չես կարողանում հասնել, բարդությունը սկսում դու դեմքդ կորցնում ես ներսում, դու դեմքդ կորցնում ես դրսում եւ առաջանում են բազում խնդիրներ, որոնց ամեն մեկի լուծման փորձ առաջացնում է ավելի մեծ խնդիրներ, ու այսպես լինում է շրջապատույթի մեջ, որից կարծես թե ելք չկա։ Եթե ես սխալվեմ, դուք ինձ ուղղեք, թուրք-ադրբեջանական համատեղ զորավարությունները, որոնք հաջորդեցին դրան, այդ զորավարություններում զորավարությունների վայրերը նայենք, Բաքու, Քյուրդամիր, Գյանջա եւ Նախիջևան։ Առաջին երեքը, ինչպես եւ Ելնավ։ Առաջին երեքը իսկապես կրկնում են ռեգիոնալ ենթակառուցվածքների, այսպես ասած, հետագիծը։ Ելնավը նույնպես։ Այսինքն անգամ զորավարությունների վայրերը մենք գործ ունենք պլանավորված զորավարությունների հետ իհարկե, բոլորս գիտենք, որ դրանք այդպես են ուղղակիորեն կապված չէին Տավուշյան զարգացումների հետ, պարզապես քարոզչական դաշտում այդ ձեր ասած խնդիրները լուծելու համար եւ ներսում եւ դրսում, որ Ադրբեջանը մենակ չէ, որ Իլհամ Ալիևը շատ այսպես ասած հզոր արտություն գազի անդամ է։ Այո, այնուամենայնիվ որքանով եք ռեալ համարում այդ մտավախությունները ուրեմն թուրք-ադրբեջանական տանդեմի, նրանք իսկապես մտահոգված են, որ հայկական, սա կարծում եմ զուտ քաղաքական մակարդակով կարևոր հարց է պարոն Հովհաննիսյան, որովհետև սա նաև կախվածություն է ստեղծելու կամ ստիպելու է նրանց որոշակի քայլերի գնալու կամ հասկանալ Հայաստանի կարևորությունը։ Ի նկատի ունեմ ենթակառուցվածքների առումով նույն Թուրքիայի կախվածությունը, հա, միգուցե շատ հիպոթետիկ բան եմ ասում կամ շատ այսպես իրականությունից հեռու, բայց եթե օրինակ սցենարներից մեկի համաձայն, եթե ինքը հասկանում է, որ Հայաստանը այնուամենայնիվ իր այս դիրքային առավելություններով, որ ունի Տավուշի հատվածում կամ թարապես, գաղտնիք չէ, որ մենք այդ ենթակառուցվածքները խոցելու հնարավորություն նաև մինչև այս հայտնի դեպքեր ենք ունեցել։ Բայց արդյոք սա կախվածություն ստեղծում է, այսինքն կամ վախ, որը պիտի Թուրքիային ստիպի գնալ Հայաստանի դեմ այդ քայլերի, կամ հակառակը գնալ Հայաստանի հետ հարաբերությունների որոշակի հստակեցման ճանապարհով։ Ինչ եք կարծում, որքանով է այս ամբողջում այս սկսած զորավարժությունների այդ սիմվոլիկ դասավորվածությունը ենթակառուցվածքային այդ երթուղիներին երկայնքով վերջացած քարոզչական, որքանով է այդ քարոզչական եւ որքանով է այդ վախերը իսկապես իրական։ Գիտեք, ձեր հարցը շրջանάει մի փոքր ավելի քաղաքական դաշտի հարցը, որ այնքան մախնեք ծես չեմ ես որոտում, բայց ես կարծում եմ, որ Ադրբեջանը շատ լավ ու փայլուն գիտակցում է, որ Հայաստանը շատ անկեղծ է իր առավելությունների մեջ եւ երբեք չի սպառնալու։ Հետևաբար մնացած բոլոր քայլերը, որոնք միտված են անմիջապես նորից բարձրացնել Հայաստանի սպառնալիքին, դրանք ընդհանրապես լեգիտիմության այսպես դաշտ են ստեղծում, որովհետեւ իրենք հակահայկական կոալիցիան մեծացնեն կամ միգուցե Թուրքիայի ներգրավվածությունը այս process-ում կամ տարածաշրջանում այսպես լեգիտիմություն ստանա, բայց իրենք վստահ են, որ Հայաստանի Հանրապետությունը երբեք չի սպառնալու այս ենթակառուցվածքներին։ Իրենք դա միշտ փորձել են օգտագործել, որպեսզի որոշակի պետությունների, որոնք օգտվում են նաև նավթային, գազային ռեսուրսներից, հրավատեն Հայաստանի դեմ,
կարևոր թեզ հենակետային թեզ ստեղծել։ Իրականում ես կարծում եմ իրանք շատ լավ հասկանում են, որ դա երբեք ռեալ աշխատող տարբերակ չի։ Շնորհակալություն պատասխանի համար։ Մեկ այլ հարց, որքանով արտահայտ է իրավիճակը թուրք-ադրբեջանական համատեղ զարգացումների շրջանում այս տարի եւ կա տարբերություն հայկական ուժերի արձագանքի զգոնության, ուշադրության, քան նախորդ տարիներին։ Ի վերջո այս զորավարժությունները այդպես էլ միակը չէին, այլ բաներ, որ Հայաստանում շատերն էին փորձում զարմանք արտահայտել, անգամ ներխուժման ռիսկերի մասին խոսել, որքանով է հայկական կողմի զգոնությունը եւ ուշադրությունը տարբեր նախորդ տարիներից։ Կար հավելյալ լարվածություն եւ կար արդյոք այդ հավելյալ լարվածության պատճառ։ Իրականում ուժերի միջոցների ներգրավման տեսանկյունից զորավարժությունները, որոնք անցկացվում են այսօր արտադրության ուժերի համատեղ, իրենք ինչ-որ մեծ արտահայտման չունեն իրենց մեջ, որտեղ վերջին տարիներին նման ուժերի միջոցները էլի են կազմակերպվել։ Ուղղակի հասկանալի է, որ հաշվարկելով Տավուշյան դեպքերը եւ դրանց հաջորդ տականությունը իրար հետ համընկնելը, plus այդ դեպքերի ազդեցության, հատկապես Ադրբեջանի բանակի կերած պարտության ջղացումներից ծնված այդ հիստերիկ արձագանքները լեգրադաշտում եւ փորձագիտական դաշտում եւ քաղաքական դաշտում, իրենք այս ամենը գումարեցին իրար եւ այսպես ստացվեց, որ թուրք-ադրբեջանական զորավարժությունը ինչ-որ ահարգում մեծ աննախադեպ, ինչ-որ մեծ սպառնալիք է մեզ համար եւ այլն։ Ինչու՞ չէ նաև փորձագետները այստեղ մեջ բերեցին նաև մյուս կողմից Ռուսաստանի Դաշնության զորավարժությունները։ Այսպես կարծես ամենը համընկավ իրար հետ եւ գնահատականների համար նոր այսպես դաշտ, նոր չափեր, նոր մեծության եւ նոր մասշտաբների մասին խոսելու առիթ եղավ։ Իրականում ինչքանով են դրանք այդքան նոր ու ահարգում եւ աննախադեպ, դա շատ երկար կարելի է քննարկել, իրականում զուտ ռազմական տեսանկյունից այդ ուժերն ու միջոցները մի քանի անգամ այդ նման զորավարժություններ արել են այս տարածքում։ Տեսեք դուք հրաշալի բան հիշատակեցիք, ռեգիոնալ մակարդակում այնուամենայնիվ կարծեք թե շատ տեղակայումներ, սեթինգներ անգլերեն, ռուսերեն ուսանողականներ աշխատեցին, այդ թվում եւ հայ-ռուսական զորավարժությունները եւ Ռուսաստանի այդ մասշտաբային զորավարժությունները հարավային օկրուգում եւ նաև թուրք-ադրբեջանականը։ Ինչ ուրեմն գնահատական կտակ ընդհանուր առմամբ, որովհետև միջադեպը տեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այսպես կոչված միջազգայինորեն ճանաչված սահմանում, թեպետ այդ սահմանը դեմարկացիա արված չէ եւ չեմ ուզում խորանալ են բոլոր խնդիրների մեջ, թե որ տարածքում են տեղի ունենում այդ գործողությունները, թեպետ դուք եւ Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեսակետով հայտարարվել է, որ ըստ էության Ադրբեջանի ագրեսիոն գործողությունները եղել են Հայաստանի Հանրապետության պաշտոնական տարածքում։ Բայց քանի որ այնուամենայնիվ անկախ դեմարկացիայից այս զարգացումները տեղի ունեցան Հայաստան-Ադրբեջան միջպետական սահմանի մոտ, ռեգիոնալ անվտանգության մեխանիզմները ինչպես ՀԱՊԿ-ն են, ինչպես ուրեմն հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններն են, դրանց զսպող նշանակությունը արձանագրել են, թե ուղղակի կարիքը չեղավ դրան։ Ձեր իրատականը որն էր, որովհետև տեսեք Ադրբեջանի նախագահը ինքը իր հայտնի դեմ արդեմ, այսպես ասած մարտահրավերով, որ եկեք կռվենք դեմ արդեմ, կարծեք թե ակնարկ ուներ, որ մենք միայնակ չենք, որ մենք, այսպես ասած, եթե միայնակ լինենք, ինքը մեր հարցերը ավելի արագ կլուծի եւ բացի այն, որ դա ներքին լսանում իր պարտության արդարացումն էր, որ դե ես ինչ անեմ, որ հայեր եթե մենակ լինեին, ես իրենց հարցերը ավելի հեշտ կլուծեի։ Նաեւ ըստ էության ակնարկ էր նրա, որ ըստ էության ռեգիոնալ մեխանիզմի ակնարկի մասին էր, որ դա իրենք աշխատում է լուծել Ադրբեջանի խնդիրը։ Եվ նաեւ բայց սրա հետ միասին նաեւ ադրբեջանական կողմը գրել էր բացարձակ ապատեղեկատվությամբ, ներկայացնելով թե իբրև մենք ՀԱՊԿ-ին դիմեցին, թեպետ նման դիմում պաշտոնական Երևանի կողմից չի եղել,
միգուցե տեղեկացում իրավիճակի մասին, բայց համենայն դեպս Ադրբեջանում փորձ արվեց չնայած Ալիևի հայտարարությանը, որ իրեն այսպես կոչված Հայաստանի ընկերները եւ ՕԴԿ-ն հապկը եւ Ռուսաստանը չեն թողել որպես ինքը խնդիր լուծել։ Այնուամենայնիվ փորձում են նաեւ ներկայացնել, որ Հայաստանը միայնակ է եւ հապկում Ադրբեջանը ավելի շատ բարեկամներ ունի։ Այս ամբողջը այսպես շատ երկար ձևակերպեց հարցը, այնուամենայնիվ ռեգիոնալ մակարդակում այդ տարածաշրջանային կազմակերպությունը ապացուցեց, որ ռեգիոնալ մակարդակում ռիսկի զսպման կամ մեղմացման մեխանիզմ է։ Ձեր դիմականը։ Գիտեմ, որ շատ պրովոկացիոն հարց է, պարոն Հովհաննիսյան, բայց ես այո, շուտով խնդիր կառնալու հարցը որ մոտնեն չեմ կարող ես տալ զինվորական նման զինվորական ոլորտից պատասխանել։ Տեսեք, Իգոմից իհարկե absolut է ներկայացնում որ Հայաստանը հապոկույն պատասխանի ունի եւ հապոկի Հայաստանում հապոկույն Հայաստանում սելի չի ոչ մեկի կողմից, բայց մյուս կողմից ասել Հայաստանը մենակ չի կարող։ Հայաստանի դոկտոր կա։ Եկեք մենակ կողմենք։ Այսինքն այս առաջին հակասությունն է, իսկական այսպես անզորության իրականում մենք նշել ենք երկրատեսության ամբողջ աշխարհը Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը Ադրբեջանից կարող է ապահովել եւ ոչ միայն պաշտպանողի կեցված ինքնուրույն եւ ապահովել է ինքնուրույն եւ տարուշտումել է զինված ուժերը կրվել ինքնուրույն եւ հաղթել ինքնուրույն եւ որևէ մեկի կարիք չենք ունեցել որովհետեւ դա այն մասշտաբը այդ խնդիրը այդ ծավալը չի որ մենք ունենանք պետաշտիկներից որևէ մեկի ուղիղ ազդեցության կարիք այս հարցը մեր հասարակության համար որևէ միշտ հարկ լինի որ Ադրբեջանը ինքն իրենով ինչքան իր մասին երազանքներ ունենա ինքը այդքան չկա որ մենք իր հետ կարիք ունենք ինչ-որ մեկով պայքարելու մյուս կողմից եթե խոսքը գնում է հարաբերական նորմալական համագործակցության մասին Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հարաբերությունները ցավոք շատ բարձր մակարդակներ են ես կարող եմ միայն ասել մի բան որ մենք ունենք շատ բարձր դաշնային հարաբերությունների մակարդակ ռազմատեխնիկական ռազմակրթական, ռազմական համագործակցության լայն սպեկտրով, լայն ոլորտով ընդհանրում է բավականին լավ գործընթացներ, պլանային գործընթացներ, որոնք տարի ավելի բարելավում են, ավելի լավացվում են։ 2019 թվականի ընթացքում օրինակ տեղի ունեցած պրոցեսները իրենք Հայաստանի պատմության մեջ կարծես աննախադեպ էին իրենց ծավալներով, իրենց քանակով, բայց վերջի 2 տարիների ընթացքում թե ռազմատեխնիկական համագործակցության մասշտաբները, թե ուրեմն մարտական պատրաստության կոմպլեքսական զորավարժություններին են առաջվում, համատեղ զորավարժությունների մասշտաբները իրենք աննախադեպ բարձր մակարդակի վրա են, եւ սա ավելացնում ուղղակի չէ։ Շնորհակալություն եւ վերջին հարցը տամ ուղղակի ռազմական ռիսկի առումով դուք ինչ եք կարծում գնալով դրանք ավելի ահագնանում են Հայաստանի համար թե ուղղակի մենք գործ ունենք այսպես ցիկլիկ սրացումների հետ 2016 դրանից առաջ 2014 իհարկե բարեբախտաբար այն ժամանակ այսպես լայնամասշտաբ պատերազմի հնարավորություն որի մասին խոսում էին բացառվեց եւ հիմա ունենք 2020 թվական այսինքն մենք ունենք ցիկլիկ զարգացումներ թե ունենք ռիսկի գնալով ավելի ահագնացում Ես կարծում եմ ձեր հարցի երկուսն էլ միաժամանակ կան այսինքն մենք այո ունենք ցիկլիկ զարգացումներ եւ դրանք ցավոք կարծես թե միշտ լինելու են բարբերական բայց որ ընդհանրապես աշխարհը ունի եւ ռեգիոնը ունի ավելի անկայուն անվտանգություն, այսինքն ավելի անկայունության դինամիկա, անվտանգության ավելի անկայուն դինամիկա, դա էլ փաստի դա ամբողջ աշխարհում է հաղորդությունները կան։ Ուղղակի դինամիկան միգուցե շատ մեծ չի, շատ երևացող չի եւ ինքը շատ դանդաղ process է դեպի բաղ դինամիկա, որի ընթացքում մենք միևնույն է ավելի շատ ֆիքսում ենք այդ ցիկլիկ սրացում